փողը հազարավոր մարդկանց ձերքի տակով է անցնում, որտեղ ասես հայտնվում ու նոր հասնում ես։ Կորոնավիրուսից առաջ էլ գումարին դիպչելուց հետո ցանկալի էր լվացվել։ Հիմա պարտադիր է, քանի որ չգիտես վարակագրի ձեռքում է եղել կոնտակտավորի թե X մարդու, որը գումարը պատահմամբ դրել է վարակագրի դիպած մակերևույթին։ Կա նաև ավելի վտանգավոր երևույթ։ Խանութներում, շուկաներում գումարը վերցնում են հացը կամ մթերքը տալիս առանց լվացվելու կամ ախտահանվելու։ Վրաստանը գտել է լուծումը. Փոթի քաղաքի շուկայի մուտքի մոտ գնորդին կդիմավորի հատուկ հանդերձանքով աշխատակիցը։ Բարի գալուստ փողերի ախտահանման կետ։ Նախ ախտահանվում է գումարը, հետո ձեռքը։ Թղթադրամներն արթուկում են, մետաղադրամները մշակում հակասեպտիկ միջոցով։ Եթե գնորդը հրաժարվի կանխի գումարի ախտահանումից, նրան ներս չեն թողնի։ Հոնկոնգի համալսարանի բժշկական դպրոցի գիտնականների խումբը վստահեցնում է, թղթի վրա առաջին վարկյաններին վիրուսի քանակը նվազում է 100 անգամ, կես ժամում եւս 100։ 3 ժամ անց գիտնականները թղթի վրա կենթանի վիրուս չեն գտել։ Գիտնականները հետազոտություններ արել են նաև թղթադրամի վրա։ Փողի վրա 2 օր անց եղել են ոչ մեծ քանակությամբ վիրուսներ, 4-րդ օրը դրանք արդեն չեն եղել։ Հայաստանում կենտրոնական բանկը համավարակի սկզբում հայտարարեց կրճատել շփումները կանխիկ դրամի հետ, վճարումները կատարել օնլայն։ Երկրորդ քայլով փողը 14 օր կարանտինային ռեժիմում է մնում։ Այն բոլոր գումարները, որոնք որ հավաքվում են, այդ գումարները որոշակի ժամանակ կարանտինի մեջ են մնում և դրանք փոխանցվում են նոր թղթադրամներով։ Առևտրային բանկերում գումարը չեն ախտահանում, համենայն դեպս փորձում են կենտրոնական բանկից ստացած թղթադրամներով անել կանխիկ գործարքները։ Առևտրային բանկերից մեկի հասարակության հետ կապերի պատասխանատուի պնդմամբ բանկոմատները օրը նվազագույնը 2 անգամ ախտահանվում են։ Եթե բոլոր թղթադրամները ախտիր ախտահանվեն, դա դեռ չի նշանակում, որ բանկոմատներից չեն կարող չախտահանված թղթադրամներ տրամադրել քաղաքացիներին, քանի որ տեսեք, կան բանկոմատներ, որոնք նաև նախատեսված են կանխիկի ընդունման համար։ Այսինքն ես կարող չախտահանված գումարը մուտքագրեմ, դուք անմիջապես ինձ հետո դրանք կանխիկացնեք կարտի միջոցով։ Գումարը կախտահանվի թե ոչ, համենայն դեպս պետք է հաճախ լվացվել, պահպանել հիգիենայի կանոնները։ Ալադավթյան, ժամը լրատվական։